Ամփոփ տեղեկատվությամբ իրական լուրերը շարունակում է իր աշխատանքը, տաղավարում կաշխատի Յուրա Վահանյանը, բարի ուշ երեկո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հավաքական անվտանգության խորհրդի արտահերթ նիստին, որն անցկացվել է տեսակապի միջոցով։ Նիստին մասնակցել են ՀԱՊԿ անդամ պետությունների, Հայաստանի, Ռուսաստանի, Բելարուսի, Ղազախստանի, Տաջիկստանի, Ղրղզստանի ղեկավարները, ՀԱՊԿ գլխավոր քարտուղարը, ինչպես նաև որպես հրավիրյալ Ուզբեկստանի նախագահը։ Նիստի ընթացքում հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության առաջնորդները քննարկել են ՀԱՊԿ պատասխանատվության գոտում անվտանգության ապահովմանը Աֆղանստանում ստեղծված իրավիճակին առնչվող մի շարք հարցեր։ Ավելի վաղ վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ է հղել Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման 31-ամյակի արթիվ ուղերձում մասնավորապես ասված է. Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, այսօր լրանում է Հայաստանի անկախության հռչակագրի ընդունման 31-ամյակը։ Մեր պետության ու ժողովրդի համար պատմական այդ փաստաթուղթը, որն ընդունվեց Գերագույն խորհրդի կողմից, ազդարարեց անկախ պետականության հաստատման գործընթացի մեկնարկը։ Այդ փաստաթուղթը հիմնված էր անկախ պետություն ունենալու հայ ժողովրդի անկոտրում կամքի վրա։ Անցած 3 տասնամյակների ընթացքում մենք անցել ենք բազում փորձությունների միջով, ունեցել ենք հաջողություններ, նաև դժվարություններ ու ձախողումներ։ Ու կարևոր է ընդգծել, որ ամուր և ինքնիշխան պետական ունենալու մեր կամքն անսասան է, և այդ կամքը պիտի արտահայտվի պետությունը և պետական ինստիտուտները կայացնելու, ուժեղացնելու մեր ամենօրյա աշխատանքում։ Մենք անկախության հռչակագիրն ընդունած սերնդի ներկայացուցիչն ենք, և սա պատմական առաքելություն է մեզ համար՝ հաղթահարել մարտահրավերները, ամրացնել մեր պետականության հիմքերը, բարձրացնել նրա միջազգային հեղինակությունը, մեծացնել ներդրումային գրավչությունը, կերտել անսասան քաղաքացիական պատասխանատվություն ու վստահություն պետության հանդեպ։ Այս առաքելությունը մեզնից յուրաքանչյուրի վերադնում է առանձնահատուկ պատասխանատվություն։ Շնորհավորում եմ բոլորիս Հայաստանի անկախության հռչակագրի 31-ամյակի կապակցությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ևս շնորհավորական ուղերձ է հղել անկախության հռչակագրի ընդունման 31-ամյակի արթիվ։ 1990 թվականի օգոստոսի 23-ին Հայաստանի Գերագույն խորհրդի ընդունած անկախության հռչակագիրն ազդարարեց անկախ պետականության հաստատման գործընթացի սկիզբը, անկախության հռչակագրի տարեդարձը աշխատելու և արարելու, պատասխանատու և կարգապահ լինելու համախմբված ու համերաշխ, իսկապես ուժեղ երկիր կառուցելու պարտավորեցնող ազդակ է։ Հավատարիմ մնանք և պաշտպան լինենք մեր անկախությանը, մեր պետականությանը, մեր ինքնությանը, ասված է նախագահի ուղերձում։ Իզմիրյան բժշկական կենտրոնի նախկին տնօրեն ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Չարչյանը կկալանավորվի քրեական վերաքննիչ դատարանը որոշում է կայացրել Արմեն Չարչյանին կալանավորելու վերաբերյալ։ Չարչյանին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի ընտրողներին կաշառք տալը, ստանալը, ընտրությունների ժամանակ բարեգործության արգելքի խախտումը կամ ընտրողի ազատ կամքի իրականացումը խոչընդոտելու հոդվածով։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է հանրային պաշտոն զբաղեցնող անձի կողմից ապօրինի վարձատրություն ստանալու դեպք, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևան քաղաքի վարչության ծառայողները ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում պարզել են, որ պաշտոնատար անձ չհանդիսացող հանրային պաշտոն զբաղեցնող Երևանի քաղաքապետարանի թիվ 5 պոլիկլինիկա փակբաժնետ իրական ընկերության վիրաբույժ ԱՉ-ն իր մտերիմ ՆՆ-ի օժանդակությամբ վերջինիս հետ պայմանավորվածություն ձեռք բերած ՏՄ-ի օգտին ակնհայտ ապօրինի գործողության, այն է առանց պատվաստվելու ՏՄ-ին COVID-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժին ստանալու վերաբերյալ սերտիֆիկատ տրամադրելու, իսկ այնուհետև երկու դեղաչափով պատվաստված լինելու վերաբերյալ տեղեկությունները Հայաստանի Հանրապետությունում էլեկտրոնային առողջապահական միասնական armet.am համակարգում զետեղելու համար 2021 թվականի օգոստոսի 16-ին պահանջել է ապօրինի վարձատրություն, որից հետո 2021 թվականի օգոստոսի 19-ին իր աշխատասենյակում ՏՄ-ից ստացել է նախապես պայմանավորված գումարը, միաժամանակ պայմանավորվելով վերջինիս հետ ևս ապօրինի վարձատրություն ստանալ իբրև պատվաստանյութի երկրորդ չափաբաժին ներարկվելու և պատվաստված լինելու վերաբերյալ տեղեկատվությունը էլեկտրոնային համակարգ մուտքագրելու համար հաջորդ այցելության ժամանակ, ինչից հետո հրահանգել է նույն պոլիկլինիկայի բուժքույր ԳԳ-ին կազմել, հաստատել և իր ստորագրությամբ վավերացնել բովանդակությամբ կեղծ COVID-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժինը ստանալու վերաբերյալ սերտիֆիկատը, որը վերջինս կազմել և օգտագործելու նպատակով հանձնել է ՏՄ-ին։ 2021 թվականի օգոստոսի 19-ին ապօրինի վարձատրության գումարը ստանալուց անմիջապես հետո հանցավոր խմբի անդամները
վերաբռնվել են Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների կողմից եւ բերման ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայություն։ ԱՉ-ի անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է ստացված ապօրինի վարձատրության գումարը, իսկ ՏՄ-ի մոտ հայտնաբերվել է COVID-19 համավարակի դեմ պատվաստման առաջին չափաբաժինը ստանալու վերաբերյալ կեղծ սերտիֆիկատը։ Դեպքի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ցակած կասկածանքի հիման վրա ԱՉ-ն եւ ՆՆ-ն ձերբակալվել են, իսկ ԳԳ-ի եւ ՏՄ-ի նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Վերջիններս որպես կասկածյալ տվել են խոստովանական ցուցմունքներ։ Ձեռնարկվում են համալիր միջոցառումներ, դեպքի բոլոր հանգամանքները առերևույթ հանցանք կատարած անձանց ամբողջական շրջանակը պարզելու, նրանց արարքին համարժեք քրեա իրավական գնահատական տալու եւ արդյունքում Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքի 2-րդ հոդվածով նախատեսված խնդիրներն արդյունավետ կենսագործելու ուղղությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ COVID-19 համավարակի դեմ պատվաստման գործընթացում առկա նույնաբնույթ կոռուպցիոն դրսևորումները բացահայտելու, դրանք ի սպառ բացառելու գործելավոճը կրելու է շարունակական բնույթ։ Այդ կապակցությամբ ցուցաբերելու է առավել անհանդուրժողական մոտեցում եւ հորդորում է ցուցաբերել իրավահ պատակվարքագից, նկատի ունենալով նաեւ այն, որ համավարակի դեմ պատվաստման գործընթացն ուղղված է հենց հիվանդության տարածման կանխարգելմանը։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Տավուշի մարզպետարանի Facebook-յան Edge-ը հայտարարություն է տարածել, ըստ որի պարզաբանում է, որ շրջանառվող այն տեղեկատվությունը, թե իբր Տավուշի մարզի սահմանագոտուց բնակչության տարհանում է նախատեսվում, իրականության հետ որևէ առնչություն չունի։ Տավուշի մարզպետի 2021 թվականի օգոստոսի 19-ի թիվ 246 ավորոշմամբ Տավուշի վտանգավոր տարածքներից բնակչության տարհանման պլանի նոր խմբագրության մեջ փոփոխություն է կատարվել, որով պաշտոնատար անձանց անունները փոփոխվել են պաշտոնների անվանումներով։ Այլ փոփոխություններ չեն կատարվել։ Տավուշի վտանգավոր տարածքներից բնակչության տարհանման պլանը գործում է Հայաստանի Հանրապետության կառավարության 2011 թվականի օգոստոսի 18-ի թիվ 1180N որոշման պահանջներով, ասված է պարզաբանման մեջ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալ Կարեն Բրուտյանի գլխավորած պատվիրակությունը կմասնակցի օգոստոսի 23-ից 28-ը Մոսկվայում կայանալիք Արմիա 2021 միջազգային ռազմատեխնիկական համաժողովին ցուցահանդեսին Ռուսաստանի Դաշնության ռազմատեխնիկական համագործակցության Դաշնային ծառայության, Ռոսոբորոն Էքսպորտ, Իրկուտ Կամազ, Ուրալ Վագոն Զավոդ եւ այլ կազմակերպությունների ղեկավարների հետ հանդիպումներին ու պայմանագրերի կնքմանը։ Օգոստոսի 22-ին ժամը 21-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Ն զորամասի զինծառայող ավագ լեյտենանտ Արթուր Բորիսի Դավիդյանը առանց վերադաս հրամանատարության թույլտվության դուրս է եկել մշտական տեղակայման վայրից, ինչից հետո որոշ ժամանակ անց նրա հետ կապը կորել է։ Այս մասին հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Նախնական տեղեկություններով ավագ լեյտենանտ Դավիդյանը վատ տեսանելիության պայմաններում մոլորվել է տեղանքում եւ հայտնվել ադրբեջանական կողմում։ Անմիջապես մեկնարկել են որոնողափր կարարական աշխատանքներ ռուսական կողմի միջնորդությամբ, քայլեր են ձեռնարկվում զինծառայողի ադրբեջանական կողմում հայտնվելու հաստատելու ուղղությամբ, հայտնում են Պաշտպանության նախարարությունից։ Թողարկման այս հատվածում անդրադառնանք համավարակի թվերին։ Հայաստանում այսօր հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 251 նոր դեպք, 239 քաղաքացի առողջացել է, վարակման 10 դեպքերն էլ ավարտվել են մահվան ելքով։ Այս պահին փաստացի բուժում է ստանում 7483 պացիենտ, ընդհանուր առմամբ կատարվել է 1,489,110 թեստավորում։ Տեղեկացնենք, որ օգոստոսի 22-ի դրությամբ հանրապետությունում գրանցվել է 239,342 պատվաստում։ Իդեպ առողջապահության նախարարությունը եւս մեկ անգամ հորդորում է փակ տարածքներում շարունակել դիմակ կրել ու պահպանել սոցիալական հեռավորությունը, եթե նույնիսկ արդեն պատվաստված եք։ Իսկ Արցախում հանգստյան օրերին կատարվել է 35 թեստավորում, արձանագրվել է կորոնավարակի 4 նոր դեպք։ Այս պահին այստեղ ստացիոնար բուժում է ստանում 33 վարակակիր։ 2021 թվականին Արցախում կորոնավիրուսի լաբորատոր հայտնաբերման նպատակով իրականացվել է 11120 քաղաքացու հետազոտություն, որից միայն 1021-ի մոտ է արձանագրվել թեստի դրական պատասխան։
Շարունակում ենք թողարկումը միջազգային լրահոսով հարյուրավոր մարդիկ Փարիզում բողոքի ակցիա են իրականացրել, ի պաշտպանություն Աֆղան ժողովրդի, հայտնում են տեղի լրատվամիջոցները։ Հանրահավաքի կազմակերպիչները հանդիպում են պահանջել Ֆրանսիայի արտաքին գործերի նախարար Ժան-Իվ Լեդրյանի հետ, ով ավելի վաղ ասել էր, որ հարյուրավոր աֆղանցիների հարցերը, որոնք ձգտում են հեռանալ իրենց երկրից, կքննարկվեն նաև Ֆրանսիայում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների հյուսիսարևմտյան շրջաններում մոլեգնող Հենրի արևադարձային ուժգին փոթորիկը սպառնում է ավելի քան 40 միլիոն ամերիկացիների կյանքին, հայտնում է իրնագործակալությունը։ Ըստ տեղեկատվության Հենրի փոթորկի պատճառով Ամերիկայի Միացյալ Նահանգների Կոնեկտիկուտ, Մասաչեսուց և Ռոդ Այլանդ նահանգներում արտակարգ դրություն է հայտարարվել և որոշ տների բնակիչներ տարհանվել են։ Տեսլա ընկերությունն ազդարարել է 2022 թվականին սեփական մշակման Տեսլա բոտ հումանոիդ ռոբոտի մոդելի նախատիպի ստեղծման մասին, որը կարող է փոխարինել մարդկանց շատ ոլորտներում։ Նորույթի շնորհանդեսը տեղի է ունեցել արհեստական ինտելեկտին նվիրված միջոցառման ժամանակ, որն անցկացվել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Կալիֆոռնիա նահանգի Փալո Ալթո քաղաքում, որտեղ տեղակայված է ընկերության կենտրոնակայանը, մանրամասները Ամերիկայի Ձայնի ռեպորտաժում։ Տեսլայի ղեկավար Էլոն Մասկը 5-7 օգոստոսի 19-ին հայտարարել է, որ իր ընկերությունը հավանաբար մինչև 2022 թվականը կստեղծի մարդանման ռոբոտի մի նախատիպ Տեսլա բոտ, որն ըստ Մասկի կարող է կիրառվել վտանգավոր կրկնվող ձանձրելի առաջադրանքներ կատարելու համար, որոնք այժմ իրականացնում են մարդիկ։ Մարդկային արտաքինով ռոբոտը կզբաղվի ֆիզիկական աշխատանքով, որը մարդիկ ամենաքիչն են սիրում։ Դա մեծապես կանդրադառնա տնտեսության վրա, ընդգծել է Մասկը ելույթ ունենալով 5-7 օր ընկերության միջոցառման ընթացքում։ Ապագայում ֆիզիկական աշխատանքը կդառնա անդրովի, եթե ցանկանում եք դառնալ, կարող եք, սակայն չկա դրա անհրաժեշտությունը։ Տեսլա բոտը կունենա 1.7 մետր բարձրություն և կշարժվի առավելագույն 8 կիլոմետր ժամարագությամբ, տեղեկացնում է Մասկը։ Մենք դա այդպես ենք նախատեսել, որպեսզի թե մեխանիկական, թե ֆիզիկական մակարդակում անհրաժեշտության դեպքում հնարավոր լինի հաջողությամբ հեռանալ նրանից։ Հուսով եմ, որ դրա կարիքը երբեք չի լինի, բայց երբեք էլ հայտնի չէ։ Նա նաև տեղեկացրեց, որ գլխի փոխարեն ռոբոտը կունենա էկրան օգտակար տեղեկատվության համար, այն հագեցած կլինի նաև ավտոպիլոտային համակարգով, 8 տեսախցիկներով ու սովորական ավտոմեքենայի համար նախատեսված պայեստամասերով, որոնք էլ կապահովեն ռոբոտի լիարժեք ինքնակառավարումը։ Դրա մասին տեղեկացնում է Reuters գործակալությունը։ Հարամ Ավետիսյան, Ամերիկայի Ձայն, Վաշինգտոն։ Եվ օրվա վերջում եղանակային կանխատեսումների մասին, օգոստոսի 23-ից 26-ը Հանրապետությունում հատկապես կեսօրից հետո սպասվում են տեղումներ, անձրևի և ամպրոպի տեսքով օդի ջերմաստիճանն առաջիկա օրերին կբարձրանա 3-ից 4 նիշով։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք։